Լույս Փարիգեսոր Փարիգում։ Գիտեմ որ քիչ ուշացած եմ, բայց առաջին անգամ գուզեմ ասել որ ցեզի բոլորից շատ կարծա եւ այսօր մտածեցի խոսիլ մեր positive եւ negative թոցերուն մասին։ Օրինակ, ես հիմա գրնամ ասել որ շատ positive է, որտեղ արև վրաս կուքագորաչկերուս վրա, կամ գրնամ ասել որ շատ negative է, որովհետեւ ցեզի լավ չեմ տեսել, որ եւ կամերան արչեւ չեմ դեր ինչպես կելեմ որ։ Բայց ես կորոշեմ որ նոր արտնցած բարսեվով աս այդեային աս միտքերում մասի խոսիլ ցեզի որ օգտակար լա մեր այսօրվա ամենօրյա կյանքի մեջ։ Okay։ Երբ որ մենք ժխտական մտքեր ունենանք, այդ մտքերը մեզ հորեդես կրեն։ Շատ նորմալ է։ Հիմա շատերը բդեսենք, okay, إلي دراسي بدرجة أحكي بالعربي، باريف تحية لك. Okay։ Բոլորս կգարձեն որ միամ մեզի կպատահի վատ փորձառություններ, նեղություն, հոգեկան շվարած վիճակ, ասո միայն մեզի կպատահի։ Okay, պիտի խոսիմ ես most of the time լսեմ որ միայն ինձի կպատահի, այդպես խոսենք, okay, որ ամեն մարդ ինքիր մասի մտածի եւ ինքը մեկնաբան այս հարցը։ Մեզ ամեն մեկը ունի անշուշտ իր կյանքի մեջ մտահոգությունները, վախ, ցավ, չղային վիճակ, եւ կգարձենք որ մենք շատ դժբախտ ենք։ Ասեմ, oh my god, շատ դժբախտ եմ ես, իսկապես։ Եվ գսկսենք շրջապատին մեջ գտնել մեզի մեծ դժբախտ մարդիկ, որ անոնց հետ նստենք եւ այդ նույնը մենք ավելի արձարծենք, այդ դուքի մասի խոսենք։ Ամա քեզի ասի եղավ, ինձի ագլագոր, ամեն օր, ամեն վարգան։ Ուրեմն մենք չենք գիտեր որ շատ անեն մեզի գսեն որ ներգատ աբակայիդ հետ կապ ունի, չէ՞, չենք ասել մենադան եւ գսենք որ օրինակ պետք է մտածենք մենք շատ թրագան ծևով, որովհետեւ ավելի օքեյ լանք։ Հոգեկան աշխարհի մեջ Արշո Աստուրյան, բարև, հոգեկան եւ մտային մեր կյանքի մեջը ինչպես գաստե իսկապես մեր վրան հիմա որ ամենակեշ ադեների գաստի որ մեր կյանքի մեջը ամեն ծևով նորեն բեչուդիմ գրտնելու գիտեք շատերը ես արևեն կփախիմ որ աչքից չզարնի վնաս ունի զարգ աչքից ես այդ գզարնեմ արևումն է օքեյ կոծեցինք ուրեմն ասիգա գսենք գոչենք մենք ջանաչողական triad cognitive okay adică vor ներգատ քու եւ ինչպես դու մտածես որ աբակայիդ կգա հիմա բացեք օհո ինչ կսեք որ Նատալի մարկարե ոչ մարկարե չեմ ցեզի շատ բարձ օրինակ միտամ որ սկակ ավելի հասկանաք ասած okay երբ որ ցանկի մեջ հորեդես ենք ներգային ամեն ինչ ժխտական կտեսնենք ամեն ինչ այսինքն աբակա մեզի մուտ կերևի եւ աբական մուտ երևելի զատ առանց ովևէ փանդեսնելու լավ ամեն ինչ մեզի նեղություն կպատճառի Ցայնը նեղություն կպատճառի, բզդիգի մլացը նեղություն կպատճառի, ամեն ինչ նեղություն կպատճառի, okay? Հիմա, այդ նեղության մեջը մենք գրնանք ուժ ունենալ փասադրելու situation-ը, որ վստահ այդ բարական փասադրելը շատ դժվար է։ Ինչու համար դժվար է, որովհետև մենք երբ որ նեգատիվ մտածելու մենք որպես ովևէ մեկ անձ, երբ որ ինքը նեգատիվ անձ մնա, ինքը ժխտական մտածելակերպ ունի արդեն իսկ ամեն ինչ գմդածի նեգատիվ ծևով, ինչպես, օրինակ, գսե պատճար բգա ասոր մեջը, ճիշտ է, շատ սխալ ասի եղածը, և ինչ ընեմ, ասանք կլագոր ինձի, ամեն ինչ ինձի կպադահի, բայց երբ որ մենք ժխտական չենք մտածել, positive մտածենք, գսենք որ, կերնար պատճար մգա, որ ասա ամեն ունը կպադահի, ուրիշինա պատազե, ես լուր չունիմ, և ճիշտ է, որ ցախողությունը եղավ, կամ ցանկացած իրավիճակից ես չի գրծացնիլ, բայց իմ ուզած ցեվովս չեղավ, բայց սպասած արդյունքը սա չեղավ, ցանկացած փախտը սա, փապակը սա չեղավ, բայց վնաս չունի։ Բայց եթե հորեդես ենք, գսկսիս ամեն բարակայի առաջ ինչպես կսկաս որ թուն հորեդես հիմա շատ մարդիկ հորեդես են կյանքի մեջ շատ նեգատիվ են շատ pessimistic people բայց իրենք չեն գիտեր հորեդես են գգարձեմ որ իրենց կյանքը իրենց կյանքի բարակաները գցկեղով որ իրենք հորեդես լան հիմա ինչ է ասեմ հորեդես կլաս երբ որ միշտ թունք անցած թունգը քննադատես Եվ որ թշկող ես, ինչ որ կեզի անցյալի մեջ վադած է, և այդ անցյալի որոշումներեն ինձի կգնատադես հիմա, ներգայիս, այսօր։ Եվ
Ներգայի մեջ գտեսնես ամեն ինչ, որ գապ ունի անցյալին հետ, հա, որովհետև անցյալին նման եղած էր կյանքից մեջ, ադար համար այսօր ես աս վիճակի մեջ կգտնվիմ։ Եվ գփնտրես այդ ցավերուն հետ գապված բաները անցյալեն այսօր հիմա ներգայիս։ Ուրեմն գարձես գսկսի բادرազմը ոչ թե քու եւ ուրիշներուն թեմ, նո, ոչ, երբեք։ Գսկսի բادرազմը քու անցից եւ քու երջանկության թեմ, գարձես թե բادرազմը որ ոչ ես ուրախ միջլամ ինչու համար որովհետև անցյալի նեղությունները գգաբես ներգայ ամեն մեկ բզիկ բան հետ պատճառը կփնտրես եւ ասի անտատար քեզ ավելի հորեդեսության կդանի գսկսես արդարացնել քո շփախտ լալատ եւ ավելի նեգատիվ ավելի աս շղթական միտքերը քեզի ավելի քեշ հոգեվիճակ մգուդա որ ցանկի մեջ ամեն ինչ մութ Եվ դխուրս կասոր պիտի կա աբական։ Երևակացեք, որ ես գիտնամ, որ վաղը պիտի մեռնիմ։ Okay, վաղը պիտի մեռնիմ։ Ինչպես կապրիս հիմա այսօր։ Բայց ուր է որ մտածեմ, որ չէ, վստահ որ okay պիտի լավ վաղը։ Արդեն այդ քու ներգա որ դու գաբիս որ վարգյանը քեզի գոկնե որ դու okay ես, որ հանկիստ, բայց ամոր օրեդես է, ամոր նեգատիվ է, ամոր ժխտական մտածել, չի գնարանակ մտածել։ Եվ ինչ կլա այդ միտքերը որ ներգային ունիս տուն որբեսի սկաս որ տուն հորեդես ես ադիգա քեզի գստեղնի սայքլը գստեղծի այդ սայքլին միջը գսկսի ամեն ինչ ձիլգուդա ավելի նեգատիվ ավելի ժխտական ուրեմն event-ներու ինչպես անգլերեն գսենք series of events that are regularly repeating in the same order ինչ կլա այսինքն փաստադրեմ հայերենով իրաթարցություններու շատ մը գստեղծվի մեր կյանքի մեջ որոնք բարբերաբար գտնվին նույն հերթականությամբ այսինքն ամար դեսար երեկվա եղած այսօր եղավ երեք ալարմ ժամի 7-ից ակավ այսօր ալարմ գեցավ ադի ադորիտ կաբունի այդ ցակել ամեն ինչ իրար կգաբես քեշպաները չես պնդրել ջիշպամը ցեսիսեմ որովհետեւ ավելի հստակ լա մարտիկ որ սեզմի ովքեր նեգատիվ են կյանքի մեջ նեգատիվ մարտիկ ինչ բարեր գործածեն Հետաքրական է, չէ՞։ Երբ որ նեգատիվ ենք կյանքի մեջ ժխտական ենք, usually, հիմա գրնամսել որ ես oh my god, նայ մազես պետվազի վես կելը որովհետև տեր սուրճը շիշարնագեցի։ Օրինակ։ Okay։ Առաջին անգամ ամեն ինչ ամեն բարի մեջ ես-ով գսկսեմ։ Նեգատիվի մեջ։ Ես գսկամ որ ամեն աշխարհին թեմ առանցին եմ։ Ես լավ չեմ յա։ Ես okay չեմ սկարկոր։ Ես կսկամ, որ մեկ ինձ չի հասկնար։ Ես կսկամ, որ ինչ-որ ունեմ չեմ աչուղիր։ Ես կսկամ, որ ես պամը չեմ։ Ես չեմ գարձել, որ գրնան շարնագել եղածը, նո։ Ես չեմ գիտեր, ինձ շատ ուսախապ կսկամ, որ ես կսկամ, որ իմ կյանքս իմ ուզած ծևովս երբեք չեղավ։ Ես շատ ուսախապ եմ ոնց ես։ Ես չեմ սկա, որ պամը գա, որ okay գնե ինձի։ Ես չեմ գրնար ասանք շարնագել, նո։ Ես չեմ դեր որ ինչպես պետք է սկսեմ։ Ես չեմ դեր որ ինչ կա, ինչ ունիմ ես, հետաքրական հարցումներ են, չէ։ Ես կսկամ, որ ես ուրիշ տեղ լայ կյանքիս մեջ ավելի լավ գլայ այսօր։ Ես չեմ դեր որ աս ամեն ինչ ինչպես բիչշտկեմ կյանքիս մեջ։ Ես իսկապես գսկամ որ իմ աս վարգանից ինձիկս երբեք չեմ սիրել գոր ինձիկս գադեմ գոր Ես ալարժեք եմ չեմ գիտեր ես կգարձեմ որ աս վարգանին եթե մեկ անգամ անհայտանամ ամենալավը գլա ասի usually ամենադեմ ժողովներու կամ մարդոց մեջ եթե ըլանք որ կորձի դեղ են ասիկա շատ է Վերոնիկա ասի քեզ ամրկսեմ գոր քիշես որ տրերեր շերկովս կովդ ինձի Adoramos, si asiga grana շերուզեսնել, որովհետև usually անակլա ընտարաբես, asiga մարդը switch կլան ուրախ չենք նեղություն կսանք, ես իրան հոշլա, իրանի մեկ անգամ ես հոստեղեն ելեի, կսենք, ես չեմ գիտեր ինչ ունիմ, հա, իսկապես ես կսկամ, որ լուզեր եմ, ես սախող մեկն եմ, հա, Ես կսկամ, որ ամեն կյանքս իրար անցած է։ Կսկամ, որ չեմ գիտեր, helpless եմ։ Մեկ չի որ գրնա ինձ օգտակարը լալ։ Ես չեմ գիտեր, որ չես փոխեմ պամը կյանքիս մեջ։
Ես կսկամ որ արդեն աբական լավ չեր վիրգոր։ Ես չեմ գիտեր ինչ արժեք ունիմ կյանքի մեջ։ Ես արդեն գիտեմ, մի մասի սկսեմ, ասիկա չեմ գրնալ շարունակել, այդ նույն բաներում մեջ որ կյանքից մեջ եղավ, ասա մի չգրնալ շարունակել։ Ամեն աշխարհը իմ շուրջս կտարնագոր, ես եմ այսինքն ամեն ինչի պատճառը։ Ասում ամենը նեգատիվ մարդիկ կգործածեն։ Մարդիկ որ հորեդես են, ժխտական միտքեր ունին եւ ասի գծկե որ եք դաունը լան, ավելի հուսահատ լան։ Հիմա positive, թրագան, ուրախ, չսկսեմ որ բարերը, մեկ բարգան։ Ինչ պիտի կործածենք մեր կյանքի մեջ, որ թրագան միտքերը մեզի եւ ինչու կոպնե։ Եսով նորեն։ Ես շատ բարդ եմ այ մանցովս, ինչ որ գնեմ գոր։ Դա։ Ես օքեյ կսկամ որ ինձնքս։ Ես փամ մգնեմ։ I can accomplish anything որ գսենք անգլերենով։ Ասուս որ վերջավորության փամը պիտի գրնանք մենք մեր կյանքի մեջ հաջողցնել։ Լա գարգանտակ, օրինակ ես գարգանտակի շատ միշտ չեմ գնացել, խմորեղների մեջ ծախողեմ, բայց գրնալ արասը որ օքեյ, ես գարգանտակ չեմ գնացել, բայց անանք ավոր մանտը գշինեմ, մանտույա չեմ գնացել, շատ ավոր բորանի գշինեմ, օրինակ։ Փամը գտնեմ։ Ես կսկամ որ իրական ուրիշներին շատ ավելի բախտավոր եմ կյանքիս մեջ։ Ինչպես։ Գուդեմ որ կոնե պերանից ջաշ կտնեմ որ դի հիվանդանոցի մեջ մարդիկա որ թյուբեր տրազին իզնեմ միջև այսօր անանք կաբրին գոր։ Ես այսօր սուպեր գսկամ որ ինձ ես ալի դժվար է ստել գիտեմ վաու բայց գոքներ ինչու համար իմ ապցեմ ձեզի գսկամ ուրախ չեմ գիտեմ փամը չի գա իմաստ չի գա եւ մի դազիկ որ մարդիկ ցեզի խենթ կգարձեն it doesn't matter կարևոր չէ ուրիշը մենք ենք ցունես կարևոր ես եմ կարևորը օրը ես ունիմ վստահություն իմացից վրա որ եթե միտքս փամը տնեմ 10 տարի այեթի անսի ես ադի գա բիդենեմ բիդ վերջացեմ վերջացա միտքս տրածեմ բիդ ասնի մադոր կսկամ որ չէ օքեյ մանկից եմ այսօր քեզ չէ վիճակս գսկամ որ այն մարդիկ որ պոզիտիվ են մենք իրենց մեջ ինչ կտեսնենք մենք կտեսնենք որ հարկանք ունին ուրիշներուն հեքնական արտահայտություն չունին ուրիշներուն սրամիտ են sense of humor ունին գսկամ որ միշտ excited են կարևոր չէ որ ձեզ hyper լա բայց դե փամը դա գիրեն բարդականությունը օքեյ գպորზე փամ մնել խոսք ունացել որ պիտի անել չներ չեմ գիտեր ասին շատ բաներ ունեի բաճարապանություններ չեն ուներ գսկամ որ իրենք կյանքի մեջ շատ իրար անցած չեն ոչ թե որտեղ հանդարտ են որովհետև եւ որ գոզը գսես ինչ են փակ աստծո գսեն իրավա հա կյանքը exciting է գսեմ որ իրավ բախտավոր եմ քեզ բաներ ունի բայց հա արժեքներ ունիմ երբ որ օրինակ մեկը որ գուզեք գիտնամ որ թերթիմացինը շատ positive մեկն է ինչ կրնա ասել քեզի օրինակ ասե որ Գիտեմ, ասիկա սխալի, բայց նա հոս չի գնարա, ես ուրիշ արժեքներ ունեմ, ուրիշ բան ունիմ ուների քեզ անգորսացնեմ։ Կսկաս որ ինքը հույս ունի իրանցի մասին։ Գսե, oh my god։ Ինչ կսիրեմ ես challenge, շատ կսիրեմ։ Շատ կսիրեմ challenge-նել։ Լավ է։ Ընկերային կյանքս լավ է, շատ փայգամ չունիմ, բայց լավ է։ Շատ relaxed եմ, շատ հանդարտ եմ։ Գսե Վնասունի, ես ինձիկս շատ լավ օգ կդանիմ, բայց չունիմ օգտյան, it's fine։ Այսօր ամեն positive մտածումներ են, որ գոկնեն մեզի։ Քեզ օրեր կան, բայց լավ օրեր անցուցինք։ Եվ երբ որ փամը գխոսին, ինքնավստահությամբ կսեն։ Positive մարդիկ, որ հորեդես չեն կյանքի մեջ, օպտիմիստիկ են։ Մարդիկ, որ ինքնավստահ են, այսինքն գսեմ որ ես պատմության մասին ուրիշ կարծիք ունիմ։ Չեմ վախնար խոսելու, ինչու որովհետև հոգնած չեն կյանք է, որտեղ ինձ միտքը չի հոգնած, որտեղ երբ որ գողնի միտքը գրիվ գա ուրախության հետ, չի գնար ինքը ասել այդիամը չի գնար դալ։ Կսեմ, վաու, այսօր շատ բաներ է, հա։ Դու նմակրեցի, դու նլվածի սուրջերի, I don't know, լվացքերի, գրծա ետր շուգակալ։ Շատ բարձ բաներու մեջ է։ Հարցը
մեր կյանքի մեջ ունեցած գեդերուն մեծածավալ լալը չէ, որ կնշանակե, որ մենք great people, շատ կարևոր բաները, որ գրնալալ, որ այսօր Ֆրանսիայից Թյուրիֆելիմը ջարդարաբեդ եղա, no, ամենը կյանքի բարձ բաներում մեջ հայտնի գլա, որ մենք հորեդես ենք կամ ոչ, մենք նեգատիվ ենք կամ ոչ, և նեգատիվը լալը ուրեմն, այս բաներում ասի, որ խոսեցա, որ մարդիկ կսեն, որ միշտ պետք է մտածենք մեր միտքի մեջ, I deserve the best in life, yes, ամենալավ բաները ինձ պետք է բադահի, ինչու չէ, why not, կբադահի, ինչու ինձ մեր լավ է, Adică cine știe որ tu գնախանձի սկոր, adică նշանակե որ tu նահուսնից որ որը լավ գլաս, և ստրեսի մեջ է որ գլանք, automatically ինքնապերապար ամեն ինչ որ լավ գուկա չենք տեսներ, ժամանակ չունենք տեսներու այդ լավ բաները, ուրեմն ինչ կլա, գսկսին մեր ուղեղի մեջը արմատ կտնե նեգատիվ միտքերը և ադու այդ բادرազմ գլա և վիճարգում գլա, ուրեմն գսկսի պայմանները նույնացնել իրարու հետ, ինչպես որ քիչ առաջ ասի, եւ թրագան նեգատիվ արտահայտությունները գուտակ միշտ, եւ շատ հորեդես ենք, եւ մանավանդ երբ որ փամը գբադայ մեր արջև գսենք որ չեմ ինչպեսեմ, I don't know what to say, հո շատ քեշ է վիճակը, մեկը որ գսե որ քեզի քեշ փամը գսե, եւ տուն հորեդես չես, okay մեկն ես, ինչ գսես իրեն So what? So what? So what եթե մեկը գարձե որ դու սանսրացիս ես So what? Who cares? Որոք ադի գարձիկը դե գարձիկը չէ Ինչու՞ որ պիտի մտածես որ հա ադի իմ մասից ինչ կմնաց ամա իմ մասից ասանք սա Who cares? Who cares? Իր միտքն է ադիգա Ավելի լավ մտածելու համար մեր մտածելակերպը ուրիշ տեղ մգտնենք, այսինքն մեկը որ գխոսի ոչ ժխտական, positive, ասանք կսե որ I don't care, ուրիշ ինչպես կմտածեն, I don't care, ես ուրախ եմ, ուրեմն ամենակարևոր բանը, որ ըլանք մենք mindfulness ունենանք, այսինքն մեր լման այս բարը քիչմը ինձի complicated դրավ, mindfulness ինչպես է, այսինքն մեր մտածելակերպը լման տնենք positive գեդերու վրա եւ այդ մասին մտածենք։ Այս բարերը որսի կորձածեցեք ամեն օր ձեր կյանքի մեջը։ Գարձեք որ վիտամինի տեղակ կառնեք կոր։ That's it։ Positive եղեք։ Ձեզ շատ կսիրեմ։ Բաչիկներ։